Թոքի քաղցկեղի ճառագայթային բուժումն ունի իր բարդություններն ու առանձնահատկությունները։ Խնդիրն այն է, որ թոքը մշտական շարժման մեջ գտնվող օրգան է, ինչը նշանակում է, որ շնչառության հետ մեկտեղ շարժվում է նաև ուռուցքը։ Որպեսզի ճառագայթը դիպուկ թիրախավորի ուռուցքն ու չվնասի առողջ հյուսվածքները, Էրեբունի ռադիոթերապիայի կենտրոնում նախ և առաջ իրականացվում է 4D կտ հետազոտություն։ 4D կտ-ի առանձնահատկությունը սովորական դիագնոստիկ կտ-ների նկատմամբ հանդիսանում է այն, որ մենք շնչառության ժամանակ հստակ տեսնում ենք, թե ուռուցքը ինչ ամպլիտուդով է շարժվում խորը ներշնչման, արտաշնչման և ընդհանրապես հանգիստ շնչառության պայմաններում։ Եվ այս շարժը հաշվի ենք առնում մեր բուժման պլանավորման ժամանակ։ Ճշգրիտ պլանավորման հաջորդ կարևոր գործիքը ՊԵＴ կտ հետազոտությունն է։ Այն թույլ է տալիս հստակեցնել հիվանդության փուլը և տարբերակել ուռուցքը ատելեկտազից, թոքի այն հատվածից, որը չնայած օդ չի պարունակում, բայց ախտահարված չէ։ Եթե մենք գնում ենք ճառագայթային բուժման առանց ՊԵТ կտ-ի, այդ պարագայում մենք հստակ սահման չունենալով, շատ դեպքերում ստիպված ճառագայթում ենք ավել առողջ թոքային հյուսվածք, ինչը որ իրականում ՊԵТ կտ-ի ունենալու պարագայում մենք չենք անի։ Նաև ՊԵТ կտ-ն շատ հստակ տալիս է դիֆերենցում միջնորմային ավշային հանգույցների ախտահարվածության աստիճանի առումով։ Թիրախային ծավալի փոքրացումն ուղղակիորեն ազդում է բուժման տանելիության վրա։ Սա կենսական նշանակություն ունի հատկապես քիմիաճառագայթային համակցված թերապիայի դեպքում, երբ օրգանիզմն առանց այդ էլ մեծ ծանրաբեռնվածություն է կրում։ Երբ պլանավորումն ավարտված է, հաջորդ փուլը բուն բուժումն է, որտեղ կիրառվում է շնչառության վերահսկման հատուկ տեխնիկա։ Կան թոքի հատվածներ, օրինակ թոքարմատը, թոքի գագաթը, որոնք որ շնչառության ժամանակ շատ շարժուն չեն, և այս ժամանակ մենք բուժումը կատարում ենք ազատ շնչառության պայմաններում։ Բայց մնացած տեղակայման թոքի ուռուցքների ժամանակ, երբ որ մենք տեսնում ենք, որ թոքի ուռուցքը բավականին շարժում է, բնականաբար մենք ֆիքսում ենք շնչառության ինչ-որ մի փուլ, որում որ ուռուցքը, այսպես ասած, անշարժացնում ենք, այսինքն պացիենտին խնդրում ենք շունչը պահել շնչառության որոշակի մի փուլում և այս անշարժացման պայմաններում ճառագայթում ենք։ Շնչառության ֆիքսացիան և շնչառության խորությունը վերահսկվում են հատուկ տեխնիկական սարքավորումների միջոցով։ Այսպիսով, Էրեբունի ռադիոթերապիայի կենտրոնի ժամանակակից տեխնոլոգիաներն ու մասնագիտական ճիշտ մոտեցումը հնարավորություն են տալիս նվազեցնել կողմնակի ազդեցությունները, բարձրացնելով թոքի քաղցկեղի բուժման արդյունավետությունը։